Մարտի 4-ին Պարեկային ծառայության շուրջ հերթական եւ այս փուլի համար եզրափակիչ հանրային քննարկում հանդիպումները Կոտայքի մարզում էին։ Նորգեղիում տեղի պետական գյուղատնտեսական քոլեջի ուսանողների եւ դասավանդողների հետ հանդիպմանը մասնակցում էին ոստիկանության Կոտայքի մարզային վարչության ու Նայիրի բաժնի ղեկավար կազմը, ոստիկանության կադրային քաղաքականության վարչության, Պարեկային ծառայության եւ համայնքային իշխանության ներկայացուցիչներ։ Ոստիկանության կադրային քաղաքականության վարչության ներկայացուցիչ Վլադիմիր Մինասյանը ներկայացրեց Պարեկային ծառայությունում աշխատանքի անցնելու վերաբերյալ տեղեկատվություն։ Պարեկային ծառայության աշխատակիցները ներկայացրին ծառայությունում օգտագործվող տեխնիկան, դրանց հնարավորություններն ու պատասխանեցին ներկաների հարցերին։ Հաջորդ հանդիպումն Աբովյան քաղաքում էր Աբովյանի պետական քոլեջում եւ երկու այլ ուսումնական հաստատությունում։ Հանդիպումներին ներկային ոստիկանության Կոտայքի մարզային վարչության ու Կոտայքի բաժնի ղեկավար կազմը։ Հյուրերը ներկայացրին Պարեկային ծառայության առանձնահատկությունները եւ այն արտոնությունները, որոնցից կարող են օգտվել Պարեկայինի բոլոր ծառայողները։ Ծառայությունով առանձնահատուկ հետաքրքրված սաները ցանոթացան Պարեկային ծառայության մեքենայի հնարավորություններին օգտագործվող տեխնիկային ու սպառազինությանը։ Հերթական եւ վերջին հանդիպումը Հրազդան քաղաքում էր ոստիկանության կադրային քաղաքականության վարչության ներկայացուցիչը խոսեց ոստիկանության կրթահամալիրում անցկացվող հնգամսյա դասընթացների քննությունների անցկացման կարգի մասին, իսկ պարեկները ներկայացրին կրտսեր պարեկի, պարեկի ու ավակ պարեկի գործառույթները, դրույքաչափերը եւ ծառայության անցնելու վերաբերյալ տեղեկատվություն։ Հիշեցնենք, որ տարեվերջին Կոտայքի, Տավուշի, Արագածոտնի եւ Գեղարքունիքի մարզերում կսկսի գործել Պարեկային ծառայություն։ Փետրվարի 28-ից ապրիլի 1-ը այն անձինք, որոնք կցանկանան ծառայել Պարեկային ծառայության մարզային ստորաբաժանումներում, կարող են անհրաժեշտ փաստաթղթերը ներկայացնել ոստիկանություն։